Վրաստանում առնվազն 150 հազար մարդ պատվաստվել է չորս բաղադրիչից բաղկացած սեզոնային գրիպի պատվաստանյութով, հաղորդել է Առողջապահության նախարարությունը։ Նախարարության գնված ֆրանսիական արտադրության պատրաստուկը հասանելի է բոլորին և պատվաստումն իրականացվում է անվճար։ Այս փուլում AH3N2 վիրուսը գերիշխում է երկրի բոլոր շրջաններում, չնայած գրանցվել են նաև այլ սեզոնային շնչառական վիրուսներ՝ ռինովիրուսներ, պարագրիպ, շնչառական սինցիտիալ վիրուս և այլն։ Պատվաստումը խորհուրդ է տրվում ողջ բնակչությանը, հատկապես ռիսկի խմբերին՝ հղի կանանց, տարեցներին, 6 ամսականից մեծ երեխաներին, իմունային անբավարարություն ունեցող անձանց և քրոնիկ հիվանդություններ ունեցող քաղաքացիներին։ Կանխարգելման նպատակով ձեռքերի հաճախակի լվացումը, տարածքների օդափոխությունը և ախտանշերի դեպքում մեծ կուտակումներից խուսափելը դեռևս արդիական են։ Ըստ ներկաներիս գնահատականների, համաճարակաբանական իրավիճակը կառավարելի է, առողջապահական համակարգը լիովին պատրաստ է սեզոնի գագաթնակետին և խոստանում է ժամանակին ծառայություններ մատուցել քաղաքացիներին։